Խի, Լեն։ Հա։ Խի, մեր Լենան առավոտից պախատ ա էլի, խի։ Պատմի ինչ էր էլի, խի ա բերան չորացե։ Ասում ա ինքան եմ խոսացե, ասա։ Որովհետև խոսում եմ, համոզում եմ, Լավ ես անում։ ճիշտ եմ, հաճախորդ Ասա մի հատ է բան ունենք ասելու, ասա դու ճիշտ դիպուկ ասում ես, ժողովուրդ ջան, կապ չունի որ խանութում ես։ Ես вообще դեմ եմ, որ մայկով, ասա, հանդերձարանից ելնեն։ Այո։ Պլեչիկ մայկով։ Բացի այդ, իմ խանութում էլ տենց բան չանեք, չնայած որ ոչ մի խանութում պիտի չանեք։ Պլեչիկ մայկով մի ելեք հանդերձարանից, չէ՞ Լենա ջան։ Հետները աղջիկ ա լինում, ոչ մեկին դա դուր չի գա։ Այո, ոչ էլ ձեզ ա դուր գալիս։ Մի քիչ մտածեք այս հարցով նոր արեք, աղբերներ ջան, հանդերձարանը փոխվելու համար Արդիշոփում խստագույն սենց ա։ Հանդերձարանում փոխվի, հելի հագնված դուսը ներկայացի, դուսը պլեչիկ մայկով ոչ մեկը չներկայանաք։ Լեն ջան, ուր ա բարմանը։ Բարմանը սոված ա։ Սոված ա, գնացել ա հաց ուտելու։ Հələ քննարկվում ա գինը, որ ասում է իր ակցիան անենք, ասա։ Այո, 12,000։ 12,000 ժողովուրդ ջան, էսի բարեգործություն ես լրիվ դու առաջարկում, ցավդ եմ, վրես գիտես ինչքան թանկ ա։ Ոչինչ, ով ջան, որ բոլորը հագնեն։ Հարց չկա։ Լավ, ցավն է տանում, հարց չկա, որ ասում ա, եկեք, էս մի շաբաթը, էս կանացի սաղ բոթասները նայեք, սրանք 12,000 դրամ, հարց չկա, որ ասում ես, թող լինի։ Մի շաբաթ ժամանակ ունեք, եկեք աղջիկներ ջան, տարեք, ցավն է տանում, սենց սաղ մեկը մեկից բոմբություն, մեկը մեկից լավ, իսկ ստել այս սենց սաղ տեսականիները աղբերներիս համար։